Բռնություն քարոզող բոլոր մարդիկ հաթ-հաթ ենթարկվելու են պատասխանատվության, արձագանքելով դաշնակցականների կողմից հունիսի 3-ին սեփական տան Բաքում ծեծի ենթարկված հակ ակտիվիստ Վարդան Հարությունյանի նկատմամբ բռնարարքին, այսօր այսպես է արձագանքել վարչապետ Նիկոլ Փաշինյանը, նաև կարծիք հայտնել, իրավապահները պետք է պարզեն. Եթե բռնարարքը հստակ հանձնարարականով է իրականացվել, իրավական գնահատականը պետք է փոխվի։ Հիշեցնենք, Վարդան Հարությունյանի նկատմամբ բռնարարքի փաստով քրեական գործ է հարուցվել քրեական օրենսգրքի 118-րդ հոդվածով նախատեսված ծեծի հատկանիշներով։ Այն նախատեսում է պատիժ կալանք, առավելագույնը 2 ամիս ժամկետով։ Հիմա օրինակ բանաձև կա, չէ՞, ազգային արժեքների համար մարդ ծեծել։ Սա ասում են ուժեր, ովքեր ազգային արժեքների համար 25-30 տարի երկիրը թալանել են։ Թալանելիս ազգային արժեքների մասին ոչ մի խոսք։ Խոսքը իշխանության մեջ եղած այն ուժի մասին է, ով ասում է, որ հանուն ազգային արժեքների ես բռնություն եմ ենթարկել։ Վարչապետի խոսքին արձագանքելով Ֆակտոր TV-ի հետ զրույցում դաշնակցական Գեղան Մանուկյանն ակնարկեց, ինքը չի խոսել ազգային արժեքներից ու միաժամանակ թալանել։ Հիշեցնենք, որ նա այն դաշնակցականներից է, որը 3 ներկայանալով ոստիկանություն պատասխանատվություն է ստանձնել Վարդան Հարությունյանի ծեծի համար։ Նրա հետ նույն կերպ վարվել էին տասնյակ այլ դաշնակցականներ։ Ազգային արժեքների պաշտպանության մասին 3 հարցազրույցում ասել եմ ես, 25 տարի երկիր չեմ թալանել, 25 տարի կոռուպցիայով չեմ զբաղվել, 25 տարի պաշտոն չեմ ունեցել, 25 տարի շարունակել նախարարների վզին նալոգներ չեմ դրել, ինչպես շատ-շատերը նաև լրագրողական տիրույթից են արել անցած տարիների ընթացքում։ Սա այսինքն դուք չեք ընդունում, որ դաշնակցության հասցեն է ուղված վարչապետի այս խոսքը։ Ես վարչապետի տեղը չեմ կարող մեկնաբանել։ Ես փաստն եմ արձանագրում, վարչապետի ասացին, փաստն եմ արձանագրում։ Գեղան Մանուկյանի խոսքով տեղի ունեցած ինքնաբուխ քաղաքական ակցիա է, որով արտահայտել են իրենց զայրույթը։ Իրենց բողոքը այն բռնության խոսքին, քարոզին, որ այդ թվում այդ երիտասարդներ իրականացրել մեր ազգային արժեքների, Արցախի հոգևոր քաղաքական ղեկավարության նկատմամբ Երևանի կենտրոնում իրենց թույլ են տվել հարձակվել թոռների հետ զբոսնող Պապիկ մեր կուսակցական ընկերոջ նկատմամբ, դրա դեմ քաղաքական բողոքի արտահայտություն։ Իրական բռնությունով է կիրառել։ Քաման ոստիկանության հարցրեք։ Դուք կիրառել եք։ Ոստիկանության հարցրեք։ Չէ, դուք երեք ասել եք կիրառել եմ, բայց հիմա ասում եք քաղաքական ակցիա եղել։ Դուք որ հետևած լինեիք երեկվա քաղաքական ամբողջ պրոցեսին, կպատկերացնեք ինչի մասին է խոսքը։ Քաղաքական ակցիան Եթե ես էլ տեսնեի Վարդան Հարությունյանին, նույն ձևի դաստիարակչական ապտակ կհասցնեի, ինչպես որ հասցրել։ Վարդան Հարությունյանը հունվարի 27-ին Facebook-ում 2 գրառում է կատարել՝ Ռոբերտ Քոչարյանին պաշտպանելու մեջ մեղադրելով Արցախի թեմի առաջնորդ Պարքև Սրբազանին, վիրավորական արտահայտություններ թույլ տալով վերջինիս հասցեին։ Իդեպ, Վարդան Հարությունյանը Թուրքիայի դրոշն այրելու փաստով դաշնակցականների դեմ ապրիլի 23-ին հանցագործության մասին հաղորդում էր ներկայացրել իրավապահներին։ Գեղան Մանուկյանը հիշեցնում է, Ազատության հրապարակում Հրանտ Մարգարյանի նկատմամբ ագրեսիվ գործողության հիմքով քրեական գործ չհարուցվեց։ Այս և այլ դեպքերին իրավական ընթացք չտալը ըստ նրա դաշնակցականներին դրդել է նման գործողության։ Երբ որ այդ ամենին որևէ արձագանք չի եղել, այդ ամենը մնացել է անպատիժ, քաղաքացիները իրավունք են իրենց վերապահում ասելու, որ մի պահ կանգ առեք, ուրիշ ձև չունենք, երբ որ դրան համարժեք արձագանք չի տրվում, իրավական գործողություններ չեն ընթանում, այլևս ուրիշ ճար չի մնում։ Բռնարարքի փաստը դատապարտելի է ու հետին թվով դաշնակցականների տված բացատրությունները, թե քաղաքական ակցիա էր ոստիկանություն ներկայանալը, ընդունելի չէ, ասում է իրավապաշտպան Վարդան Հարությունյանը, շեշտելով, որ բռնության կոչը չի կարող արդարացվել և ցանկացած խնդիր պետք է լուծում ստանա օրենքի դաշտում։ Եթե այսօր իշխանությունները կլինեն անատամ և համապատասխան արձագանք չի ստանա այս ակցիա կոչվածը, չակերտավոր ակցիան, համապատասխան արձագանք չի ստանա, ապա մենք չպետք է զարմանանք, եթե վաղը մեկ ուրիշը կարող է ակցիա կազմակերպել, ես եմ կրակել այսինչի ուղղությամբ, կամ ակցիա ես եմ սպանել այսինչին։ Միշտ էլ կարելի է պատճառաբանություններ
մոգոնել, միշտ էլ կարելի է ասել, որ ես նեղացած եմ եղել, վիրավորված եմ եղել, կամ նա ինձ նեղացրել կամ վիրավորել է։ Գեղա Մանուկյանը ասում է, դե իրավական ճանապարհով այս հարցերի լուծում չի տրվում։ Բակո Սահակյանին վիրավորեցին, ասացին գլուխը կծխեն, քրեական գործ չարուցվեց։ Հրանտ Մարգարյանի նկատմամբ հարցակման փորձ եղավ, այսինքն քրեական գործ չարուցվեց։ Ես չեմ ցանկանում մեկնաբանել Գեղա Մանուկյանի խոսքերը, բայց եթե փորձում ես եւ լուծումը չես կարողանում գտնել իրավական դաշտում, դա դեռ չի նշանակում, որ պետք է հրացան ավտոմատը կամ դանակը վերցնես եւ գնաս մարդսպանես։ Իրավապաշտպանը ուշադրություն է հրավիրում հանգամանքի վրա, որ բռնարարքի պատասխանատվություն են ստանձնում քաղաքական ուժի դաշնակցության ներկայացուցիչները։ Հրապարակային դաշտում գործող քաղաքական կուսակցություններից երևի միայն դաշնակցությունն է, որ այդ գործելավոճը իր համար ընդունելի է համարում դեռ 90-ական թվականներից սկսած, եւ այսօր այս մեկ օրինակով նրանք ցույց տվեցին, որ հեռու չեն գնացել 90-ական թվականներից։ Այսօր արդեն առիթ ունեցել եմ ասելու, որ այդ կուսակցությունը ստեղծվել է 19-րդ դարի սոցիալ հեղափոխականության այդ ալիքի վրա, այդ գաղափարախոսության համատեքստում, եւ նրանք այդ իրենց 19-րդ դարի պատկերացումներից հեռու չեն գնացել, դա ցավալի է։